Ցագի եթերում դուք դիտում եք իրականում ծրագիրը։ Մեր ծրագրի ընթացքում փաստերն ու երևույթները մենք դիտարկում ենք տարբեր հարթություններում, բացահայտում ենք իսկությունն ու ներկայացնում իրականությունը։ Այսօր իրականումի շրջանակներում կխոսենք նախընտրական քարոշության մասին, կփորձենք բացահայտել դրա առանձնահատկությունները՝ իրական փաստեր ու իրական տեղեկատվություն։ Եթերում իրականում ծրագիրն է։ Այսօր տաղավարում իմ զրուցակիցն է թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Բաղրամյանը։ Բարև ձեզ, պարոն Բաղրամյան։ Եվ այսպես թևակոխել ենք մեկ փուլ, որը կոչվում է նախընտրական քարոշցություն, այն արդեն մեկնարկել է ապրիլի 8-ից և մինչ մայիսի 4-ը քարոշցության ընթացքում են գտնվում։ Ինչ առանձնահատկություններ ունի նախընտրական քարոշցությունը և ինչ փոփոխություններ է նախատեսված ընտրական նոր օրենսգրքով։ Մինչև Քարոշցյան անդրադառնալը մենք պաստորեն ես հարգ եմ համարում այս պահին մի քիչ ավելի սկիզբը գտեսնել ընդրական օրենսգրքի այն մասը, թե ինչպես են ձևավորվել ընտրատարածքային ընդրական հանձնաժողովները, որը հետագայում նաև ձևավորվի 14-ին արդեն ապրիլի հավանաբար տեղյակ տեղամասային ընդրական հանձնաժողովները, և ըստ այն կազմակերպչական աշխատանքներից հետո հավանաբար կառադառնանք նաև քարոշցությանը։ Ընտրատարածքային ընդրական հանձնաժողովների կազմը 7-ն է։ Ուրեմն ձևավորումը նոր ընդրական օրենսգրքով հաստորեն ընդգրկվել են հանձնաժողովում ավելի պրոֆեսիոնալներ, հաշվի առնելով նրանց աշխատանքային ստաժը, իրավաբանական կրթությունը, քաղաքացիական պաշտոնը իրենց զբաղեցրած, և սա բերում է այն խնդրին, թե ինչ կարող են նրանք տիրապետում և հետագայում ինչպես կկազմակերպեն հաշվառնելով նորմալ կազմակերպման երևույթը ընդրությունների։ Իսկ տեղամասային ընդրական հանձնաժողովները ի տարբերություն նախկինի հաստորեն հանձնաժողովի կազմը 7-ն է նորից, ձևավորվում է ազգային ժողովում համամասնական օրակարգում դրված մանդատների հաշվին, քվոտայի հաշվին, այսինքն 5 կուսակցությունների այս պահին առաջադրմամբ, և երկու մասնակիցները, հանձնաժողովի անդամները, լրացվում է ընտրատարածքային ընդրական հանձնաժողովի կողմից։ Պետք է ասեմ, որ ընդրական օրենսգրքի փոփոխություններով հանդերձ իր նախորդի նկատմամբ բավականին խնդիրներ է վերհանել, և պաստորեն հնարավորինս բացառում են արդեն տարբեր տեսակի խախտումներ, տարբեր տեսակի երևույթներ, որով ընդրատարածքային և ընդրական հանձնաժողովները առաջիկա ընտրություններում կարիճվեն։ Ձեր կարծիքով տվյալ փոփոխությունները ինչքանով կնպաստեն, որպիսի ընտրություններն անցնեն առավել թափանցիկ, իսկ այս քարոզարշավի ընթացքը առավել հավասար պայմաններում դրսևորվի։ Ես որպես ընդրատարածքային ընդրական հանձնաժողովի պաստորեն նախագահ, երևի թե ընդրական օրենսգրքում դեռևս չեմ տեսել մի բաց տեղ, որ ընդրողի համար չի նախատեսվել։ Այսինքն երևույթ, որ նախկինում, եթե թույլ են տվել խախտումների, ապա ներկայումս դրանք բացառվում են։ Դա տարբեր խնդիրների հետ է առնչվում և տարբեր հոդվածների հետ է առնչվել։ Կարծում եմ, որ երբևիցե բացարձակ օրենք չի կարող լինել իր երևույթով։ Իմ կարծիքն է, ընդրական օրենսգիրքը բավականին հոդվածներում բավականին երևույթներ է ներառել, որ նորից եմ կրկնում, որ երևի թե չկարողանան շատերը, հավանաբար մտածում եմ, որ կարող են ինչ-որ ձևով խախտումներ անել, ինչ-որ ձևով անտեսել, որովհետև մենք կառադառնանք այնտեղ հիմա վստահված անձանց, ԶԼՄ-ներին, դիտորդական առաքելություն ունեցող կազմակերպություններին տրված իրավունքների լիազորությունների մասին, որը որ նախկինում շատ-շատ մասով սահմանափակում էր նույն վստահված անձանց իրավունքները դիտորդների և ԶԼՄ-ների իհարկե։ Նաև վերահսկվում է ամբողջ ընդրական պրոցեսը ընտրությունների շրջանում, այդ 12 ժամվա առավոտվա 8-ից մինչև երեկոյան 8-ը փաստորեն յուրաքանչյուր ընդրողի նկատմամբ ոնց որ վերահսկողները շատացել են, վստահված անձինք, ինչու՞ չէ նաև դիտորդները, հանձնաժողովի անդամները, բոլոր մասնակիցները, ամբողջ պրոցեսը նույնիսկ կարելի է նկարահանել, այսինքն այդ իրավունքը տրված է բացի մեկ, այսինքն ընտրելու իրավունքից քաղաքացին, որ պարտավոր է քաղաքնի փակ և քաղաքնի, այո, սա նորություն է, բնական է։ Պարոն Բաղրամյան, կրկին վերադառնալով քարոզարշավի ընթացքին, մեկ այսպիսի դիտարկում. ներկայիս ընտրական օրենսգիրքը նախատեսում է բավականին խիստ պայմաններ, ըստ որի պետք է խիստ հավասար
պայմաններ ներկայացնել բոլոր թեկնածուներին եւ սա թերևս կարող էր պատճառ հանդիսանալ, որ Հայաստանի ողջ տարածքում զանգվածային լրատվամիջոցները վերգետնյա հեռարձակման շատերը հրաժարվեցին քարոշչություն իրականացնել։ Հանրապետական սփռման որոշ հեռուստաղալիքներ եւ մարզերից միայն Շիրակի մարզում էր ակտիվություն նկատվում։ Ինչ է կարծում, այդ փոփոխությունները ի վնաս հեռուստատեսություններին, թե ի օգուտ թեկնածուների։ Ես կարծում եմ, որ ի օգուտ թեկնածուներին։ Ինչու՞, վերջիվերջո մենք ընդրուսան ենք գնում, ընդրուսունը կատարում ենք ազգային ժողով կազմավորելու համար եւ ոչ թե հեռուստատեսության կորզնյության ծավալման մասին։ Նպատակը ճիշտ ընդրուսներ կազմակերպելու երևույթը բացելու, տեսնելու, նկատելու եւ վերջիվերջո ընդրողին տալ լայն իրավունքներ եւ նաեւ թեկնածուներին հավասար իրավունքներից օգտվելու։ Այլապես ստացվում էր, որ ֆինանսապես բարվոք վիճակում գտնվող թեկնածուն ավելի շատ հնարավորություններ էր ունենում, բայց մյուս թեկնածուն, որը որ չունի եւ ավելի գիտակ էր եւ ավելի տեղյակ էր եւ բնական է ժողովուրդը գտնում էր, որ այդ թեկնածուն կարող էր գտնվել ազգային ժողովում, փաստորեն այդ նախկին օրենքով հավասարության իրավունքը չէր պահպանվում։ Գտնում եմ, որ սա ճիշտ է։ Լավ, իսկ այդ հավասարությունը բոլոր պարագաներում է պահպանվում։ Մի այսպիսի դիտարկում, 10,000 եւ ավելի բնակչություն ունեցող համայնքներում համայնքի ղեկավարը հատկացնում է անվճար տարածքներ, պաստառներ փակցնելու համար։ Ինչքանով ինձ հայտնի, Գյումրիում այդ տարածքների մակերեսը սահմանափակվում է 6 քառակուսի մետրով, 1.5 քառակուսի մետր դրամագծով չափով, այս դեպքում մակերեսով տարածքներ 4 տեղերում։ Համեմատության համար ասեմ, որ օրինակ Վանաձորում կամ Հրազդանում դրան գերազանցում են 200,000 քառակուսին։ Այսինքն այս դեպքում մենք 6 քառակուսին համադրում ենք 200-ի հետ, մի տեսակ անդրամաբանական է թվում։ Եվ ձեր կարծիքով ունենք գրանցված 8 կուսակցություն, 1 դաշենք եւ Գյումրիում 12 մեծամասնական առաջադրված падգամավորության տեխնացուներ, արդյոք այդ բոլորի համար քարոզարշավը ծավալելու համար 6 քառակուսի մետրը ձեզ թվում է որ բավարար է։ Իմ կարծիքով համայնքը ավելի շատ հավանաբար ուսումնասիրել է և հաշվի առել իր ունեցած հնարավորությունը, այսինքն անվճար պաստառները փակցնելու քարոշչական նյութերը տեղադրելու համար բնական է դրա համար պետք է ունենան համապատասխան վայրեր։ Եթե դրանք բացակայում են, բնական է, այսինքն քաղաքը առաջնորդվել է իր ունեցած հնարավորությունների սահմանում։ Եվ լավ, ենթադրենք, թե չափականակը քիչ է, դրան կարող է նաև փոխարինել վճարովի տարբերակը, ինչու՞ չէ նաև նույն տեխնազուները եւ կուսակցությունները կարող են օգտվել վճարովի մինչեւ 5 քառակուսի մետր պաստառների փակցնելու քարոշչական նյութերը տեղադրելու իրավունքից։ Եվ ինչքան տեղյակ եմ, միջայժմ դիմողներ համայնքին չեն եղել։ Եվ վերջիվերջո չեմ կարծում, որ այդ տեսակ նյութերի ամբողջ քաղաքով սպրելը եւ որը որ հետագայում ժամանակ տարիներով մնում էին, կարծում եմ, որ նաև սա է հաշվի առնել։ Եթե քաղաքով շրջենք, նույնիսկ կարողելի է նախորդ ընտրություններից որոշակի պաստառներ գտնել։ Բոլոր դեպքերում շատ քաղաքի փոքրիկ խանութներ։ Այո, բացառված նախին ընտրություններից մինչև հիմա բնակելի շենքերի պատերին հնարավոր է, որ փակցված լինեն հետքերը մնացելը։ Եվ ընտրությունները ընդամենը այս 27-30 օրվա համար պետք չի, իմ կարծիքով, ամբողջ քաղաքը նմանատիպ նկարներով կամ լոզունգներով, քարոշչական նյութերով սպրել։ Սա ես գնում եմ, որ աննպատակ է, չունի։ Դրա համար կան հեռուստատեսություն, ինչու՞ չէ թող իրենց քարոզը կան քաղաքացիները անձամբ ելույթներով, դալիճներով օգտվելու իրավունքը նաև։ Այսինքն անպայման նկարների կամ այդ պաստառների փակտանելու երևույթը չէ։ Այսօր կան, մենք ունենք հնարավորություն գովազների տարբեր տեսակներ, վահանակները։ Նախկինում դրա հնարավորությունը չի եղել։ Այժմ վահանակների բաշխումը ու գործընթացը նույնպես կարգավորվում է ընտրական օրենսգրքով, ու ինչպես փաստը ցույց տվեց, որոշ քաղաքական ուժերի ոչ իրազեկ լինելու պարագայում նրանք պարզապես զրկվեցին այդ վահանակների բաշխման գործընթացից, երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը վիճակահանություն էր կատարում, պարզապես որոշ քաղաքական ուժեր դուրս մնացին այդ գործընթացից։ Ինչ է կարծում, այս պարագայում կարգավորված է գրեթե որոշ ոլորտները, կարելի ասել վահանակների, պաստառների, հեռուստատեսության գործոններ կարգավորվել, նաև դահլիճների տրամադրումը, որը նախկին օրենսգրքով այդքան էլ ամրագրված չէր եւ հստակ չէին պայմանները։ Ինչքանով որ ես տեղյակ եմ, այս օրենսգրքով նաև կա հոդված, որով ամրագրվում է, որ տվյալ մարզում պետք է տրամադրվեն նաև անվճար դահլիճներ, տարածքներ քարոշչություն իրականացնելու համար, այդպես է արդյոք։ Ուրեմն ընդրական օրենսգիրքը շատ հստակ նշում է այն մասին, որ pedagogական եւ տեղական ինհագարավորման մարմինները, պաստորեն, բարդավորեն,
կենունական դրական հանձնաժողովին ներկայացնել ցուցակը այն օբյեկտների եւ դալիճների շինությունների, որտեղ նախապատրաստվում է փաստորեն հանդիպումներ քաղաքացիների ընդրողների հետ։ Ցուցակը վաղուց ի վեր ներկայացված է կենունական դրական հանձնաժողով եւ ինչքան տեղագեն, որ տեխնազումները կախված է պատկանելությունից, եթե տարածքը պատկանում է տեղական իշխանություններին, եթե պետական մարզային կառույցի ենթակայության է, բնական է, ամեն մեկին պետք է դիմել իր ենթակայության մասով եւ անվճար հիմունքներով դրամատրվում է։ Անվճար հիմունքներով, այո, դա դպրոցներն է հիմնականում դպրոցային շինություններն են, այլապես մենք ուրիշ դալիճներ չունենք, իշխան ես տեղակայում քաղաքում։ Դա կարգավորված է։ Եստեղ նույնիսկ կենտրոնական դրական հանձնաժողովը հավասարության իրավունքի մասին ունի կայացրած համապատասխան որոշում, այսինքն մեր ցանկացած հոդվածը, եթե մենք նայում ենք հարուստական տեսանկյունից, բոլոր հոդվածներում նշված է, որ հավասար իրավունքը պետք է պահպանվի բոլորի համար։ Այդ հնարավորությունը նրանց տրված է, կարող են օգտվել։ Պարոն Բաղրամյան, իսկ այդ անվճար տարածքներում արդյոք այդ ելույթների, հանդիպումների քարոշչական գործընթացի ընթացքում թույլատրվում է որոշակի պաստառներ կրկին փակել։ Ուրեմն օրենքը շատ հստակ նախատեսել է դալիճային մասերում տվյալ տեխնազուի կողմից կազմակերպող հանդիպումների ժամանակ կարող են օգտագործել օրենքի սահմանում ցանկացած տեսակի քարոշչյան նյութեր միայն ավարտից հետո, իրենց կազմակերպած ելույթից հետո, փաստորեն հանդիպումից հետո պարտավորեն այդ ամբողջ նյութերը իրենց կողմից մաքրվեն, ազատվեն եւ տարածքը նորմալ հանձնվի տվյալ հաստատությանը։ Ընդունենք դիցուկ մի այսպիսի պատկեր, որ գործընթացն ավարտվել է, հանդիպումն ավարտվել է ու պաստառները դեռևս փակցված են մնում։ Վերահսկում ով է իրականացնում այս դեպքում՝ տվյալ կառույցի տերը, թե վերագրված է ընտրատարածքային հանձնաժողովներին։ Խնդիրը, գիտեք, ինչ որ երևույթ թողնել տվյալ հաստատությանը կամ հեռատարածքային հանձնաժողովի ուսումնասիրության հետևողական արդյունքին թողնել, կարծում եմ, որ տեսականորեն հնարավոր էլ չէ, որ ընտրատարածքային հանձնաժողովը տեղյակ լինի, որ այս պահին այս վայրում ինչ որ բան փակված է։ 34 ընտրատարածքը ունի 3 տեխնազումներ եւ բնական է, մենք չգիտենք, տեղյակ չենք դեռևս, թե մնացած կուսակցությունները ինչպեսի վայրերում են հանդիպելու եւ այդ հնարավորությունը չունենք մենք այդ ռեսուրսը, որովհետեւ կարողանանք նրանց հետևից շրջել, նայել, արդյոք կազմակերպելուց հետո, իրենց ավարտելուց հետո հանդիպումը քարոշչական նյութերը հեռացվել են թե ոչ։ Այսինքն այստեղ մնում է հավանաբար մեր, այո, եւ ինչու՞ չէ, մենք պետք է պարզապես որպես ընտրատարածքի ես ներկայացիչ խնդրել տվյալ տնօրինությանը զգուշացնել, եթե տարածքը տրամադրվում է, բնական է տնօրենը հավանաբար տեղյակ կլինի, ոչ թե տեղյակ հաստատ իմանալու է, իրենցից հետո խնդրել, որպեսզի պաստորեն այդ պաստառները եւ նյութերը հեռացվեն, եթե չէ, խնդրում եմ դիմել մեզ, սա է վերջի տարբերակը լուսման։ Ինչ կասեք այն հանգամանքի հետ, որ մշտապես չնայած արգելված է եղել ընտրատեղամասերում քարոշչական նյութերի փակցումը ընդհանուր մինչև ընտրության օրը, ինչքան որ տեղյակ եմ 34 ընտրատարածք ընդգրկում է 38 ընտրատեղամաս ու սա էլ թերևս մի քիչ վերահսկելը բարդ է։ Ես պետք է ասեմ, որ ընտրատեղամասերում հավանաբար առաջիկա փաստորեն ձևավորումը արդեն ցույց կտա, մենք տեղյակ կլինենք, որ շատ դպրոցների կոլեկտիվների աշխատակիցների ընդունենք այդ հաստատության աշխատակիցները հաստատ կլինեն այդ հանձնաժողովներում, այսինքն օգտագործվել է նաև ինչու՞ չէ այդ ռեսուրսը, որովհետև իրենք տեղում ընդրեն եւ տեղում չընդրեն, տեղում աշխատող քաղաքացիները ընկրվեն հանձնաժողովներում, որովհետև նաև հետևեն իրենց ունեցվածքի այդ շինությանը, վերջը հետևելու խնդիր կա, վերջի մեջը միայն ընդրությունները կազմակերպելը չէ, նաև այդ տեղամասը ճիշտ պահել, մաքուր պահել, հետագայում չքանդեն, հազար ու մի տեսակ բաներ են լինում։ Կարծում եմ, որ տեղամասային հանձնաժողովները, որտեղ ընդրությունից մեկ օր առաջ ձևավորվելու է արդեն կենտրոն, տեղամաս, փաստորեն այն քարոշչյան նյութերը, որոնք որ փակցված են, ինչու եմ կրկնում, որ աշխատագիցները տեղյակ կլինեն, որ իրենց դպրոցը կամ ընդունենք մսում մանկապարտեզն է, չգիտեմ, հաստատությունը տեղամասը լինելու, նախապես արդեն մեկ օր առաջ այդ ամբողջը հեռացվելու է։ Եթե նրանք չեն անում,
եւ վերջի վերջո ամսի 14-ից եւ մենք ունենանք արդեն հանձնաժողովներ, իրենք հետեւողական են լինելու այդ process-ին եւ փաստորեն քարոզ արշավ ավարտելուց հետո հաջորդ օրը եւ դատարան է տրվում ամսի 5-ին եւ այդ օրը ձեւավորվելու են կենտրոնները կհավորվելու են իրենց կողմից հանձնաժողովի հանդամների կողմից դեղամասը կարգի է բերվում Պաստառները միանշանակորեն հերացվելու են ոչ մի տեխնազույի ոչ մի կուսակցության վերաբերող կարգախոսներ հազարով մի տեսակ նյութեր չի լինելու միանշանակ սա օրենքի պահանջ է Պարոն Բաղրամյան այս ողջ գործընթացում կարծում եմ որ դեռ ականատեսը կլինեք մինչ մայիսի 4-ը որոշակի խախտումներ լինում են չնախատեսված վայրում քարոշչություն իրականացնելը քարոշչական պաստառների փակցնելը ինչու՞ չէ նաև հեռուստաեթերում չնախատեսված ժամին քարոզ իրականացնելը մի այսպիսի հարց եթե օրինակ տեխնացուներից մեկը այդ վրիպումը թույլ է տալիս արդյոք հարկա որպեսի երկրորդ տեխնացուն բողոքարկի եւ այդ ընթացքը դիտարկվի թե դա մտնում է ընտրատարածքային հանձնաժողովի պարտականությունների ու իրավասությունների մեջ։ Ուրեմն ընտրատարածքային հրական հանձնաժողովը պարտավոր է վերահսկելու ամբողջ քարոզարշավի process-ը, ես կարգնում եմ, որ հնարավոր է, որ դեպքեր մենք չնկատենք, չտեսնենք։ Եվ ինչու՞ չէ, երկրորդ ձեր ասած խնդիրը, որ բարձրացվեց, տեխնազույի մյուս տեխնազույի կողմից կարող է հարց բարձրացվել, որ հաջորդ տեխնազույի կողմից թույլ են տվել խախտում։ Բնական է, դա մեր կողմից անմիջապես ուսումնասիրվելու է եւ փաստորեն տրվելու է համապատասխան լուծում։ Ինչ է դա իրենից ներկայացնում, որ եթե քարոզարշավը ինչ-որ մասով խախտումներ է կատարել եւ այդ process-ը խախտումներով է գնում, մենք պարզապես պարտավոր ենք այդ տեխնազույին զգուշացնել եւ դրա համար տրվում է համապատասխան ժամկետ։ Ընդրական օրենսգիրքը շատ գերեցիկ է ասում, ողջամիտ 3 օրվա ժամկետ։ Եթե նշված ժամանակահատվածում թերությունները չեն վերացվում, այլապես հարցը տեղափոխվում է վարչական դատարան, ընդհանուր միջև տեխնազույի գրանցման ուժը կորցրած ճանաչելու մասին։ Սա է օրենքի պահանջը։ Պարոն Բաղրամյան, քանզի մեր հասարակությունը ես խալված չեմ լինի, կարծում եմ կհամաձայնեք, ժամ որ իրավագիտակցությունը այդքան էլ բարձր մակարդակի վրա չէ, եւ հնարավոր է այս նոր փոփոխություններին սովորական քաղաքացին շարքային ընտրողը տեղյակ չլինի։ Եվ ընդունենք, որ այդ պաստառները փակցված են որևէ մեկին պատկանող խանութում, Եվ մարդ պարզապես տեղյակ չէ, որ տեխնազույի կամ կուսակցության քարոշչական նյութերը չի կարելի փակցնել, ասենք հանրային սննդի օբյեկտում։ Այս դեպքում պատասխանատվության ենթարկումը միայն տեխնազում, թե նաև այդ խանութի սեփականատերը, օրինակ։ Ոչ, խանութի սեփականատերը դուք շատ լավ ասացիք, որ հնարավոր է, որ ինքը օրենքի պահանջներին տեղյակ չլինի։ Պարզապես այստեղ մնում է մեր կողմից հնարավորինս եւ արդեն առաջիկայում ձևավորվող տեղամասային հանձնաժողովների կողմից, որով նաեւ ավելանում է մեր ուժը, այսպես ասած, փաստորեն հետևելու իրավունք է տրվում, որովհետեւ հնարավորինս թե վերջի վերջո յուրաքանչյուրս մենք Գյումրի քաղաքի բնակիչներ ենք, որովհետեւ մեջ այցելում ենք, տեսնում ենք, նկատում ենք Եվ այդ բանը ամիջապես անհրաժեշտ է արձագանքել։ Եվ միանգամից ասեմ, որ որբիսի առիթից օգտվելով մեր քաղաքացիները եւ ինչու՞ չէ առևտրի եւ սննդի օբյեկտների սեփականատերերը իմանան, որ պաստորեն նմանատիպ օբյեկտներում չի կարելի քարոշչական նյութեր փակցնել։ Անկախ սեփականության ձևից։ Այո, անկախ սեփականության ձևից։ Ինչպես նաեւ հասարակական տրանսպորտի մասին է խոսքը, որ նորից եւ դրսից փակցնելու եւ ներսից պաստառներ կրելու իր վրա պաստորեն սրանցից պետք է ձերբազատվել։ Իսկ սովորական քաղաքացին կարող է քարոշչական որևէ նյութեր գրել իր վրա։ Այո, այսինքն որևէ մեկի շապիկով։ Այո, կարող, ինչու՞ չէ։ Ֆիզիկական անձինք, օրենքը այդպես է շեշտում, կարող են ցանկացած տեսակի քարոշչական նյութեր գրել։ Կա այդ իրավունքը տրված է նրան։ Լավ, անցնենք մեր հաջորդ հարցին եւ ինչպես նշեցի, թվում է թե ընտրական օրենսգիրքը հաշվի առել բոլոր կետերը, բայց մեկ կարևոր հանգամանքից, որը արդեն թերևս Հայաստանում բավականին լայն տարածում է ստանում, խոսքը համացանցի մասին է։ Համացանցը որևէ կերպ կարելի է վերահսկել եւ համացանցում քարոշչության իրականացումը դնել որևէ սահմանների մեջ։ Գիտեք, որ գոյությունն են տարբեր կայքեր, սոցկայքեր եւ հատկապես այս քարոշչական շրջանում ես ինչ որ խմբի անդամ չեմ, բայց ինչ որ տարբեր կուսակցությունից, տարբեր տեխնատուների նյութերը, քարոզի կոչերը հղվում են։ Բնական է, եթե մենք
Կոնկրետ Գյումրի քաղաքում հնարավորություն չունենք, այս փոքրիկ քաղաքում հնարավորություն չունենք հետևելու ամբողջ process-ին։ Ինչն է խոսքի ինչու մասին է, եթե համացանցում, այսինքն դեվերջի վերջո հիմնականում համացանցից օգտվում են ովքեր։ Մեր երիտասարդ սերունդը, այսինքն ընդրելու իրավունքը քարոզարշավի ամբողջ շարժը, բնական է, որ եթե նրանց հետաքրքրում է ամբողջ process-ը, ինչու՞ չէ, նաև պետք է հետաքրքրի ընդրական օրենսգիրքը։ Եվ վերջի վերջո թեկուս 5 տարի մի անգամ գոնե կարելի դա մեկ անգամ ընդերցել, եթե ոչ ամբողջությամբ։ Մենք ունենք 1000 տեսակի տարբեր տեսակի նյութեր, ձեռնարկներ կա։ Այսինքն դիտորդների երիտասարդներին չի խանգարի, նորից եմ կրկնում, համացանցից, այսինքն համակարգչից օգտվում են գրեթե միայն իրենք եւ մի քիչ երևի թե ավակ սերունդը։ Բնական է, որ իմանալով ընդրական օրենսգրքի պահանջները եւ այստեղ խնդիր է առաջացնում համացանցում ընդդացող բոլոր process-ները, այսինքն կարելի համադրել ստանալ դրա համապատասխան պատասխան։ Ես առավել քան վստահ եմ, որ նույնիսկ արգելված ժամանակահատվածում, այսինքն մայիսի 5-ի եւ ընդհուպ ընտրությունների օրը համացանցը դեռևս զետեղված կլինի քարոշչական նյութերով եւ տարբեր կուսակցությունների, տեխնատոների կարգախոսներով, պաստորեն դեռևս այս շրջանակը, այս ոլորտը դժվար է վերահսկել։ Սակայն եկեք նաև չբացառենք, որ համացանցը այնքանով է կարևոր, որ ունենք դրսում ընտրողներ, ովքեր քվեարկելու են էլեկտրոնային եղանակով, գոնե համացանցի միջոցով կարող են ծանոթանալ։ Ժամկետ է սահմանված, այսինքն նրանց ընտրությունը անվարվում է մինչև ամսու 6-ը, փաստորեն մի քիչ ավելի, մի քանի օրով ավելի շուտ է անվարվում, եւ դա մտածված չի խանգարելու այն դատարին, այն ամսու 5-ին, մայիսի, որ փաստորեն չի թողարկվում քարոշչություն։ Այսինքն համացանցը կոնկրետ եթե էլեկտրոնային տարբերակով հյուպատոսական կազմի աշխատողներին է դա հիմնականում վերաբերվում, փաստորեն նրանց ընդրությունը ավելի վաղ է ավարտվում, եւ բնական է մայիսի 5-ին հնարավորապես այդ թեմայով կարելի է չառնչվել, չխոսել, եւ իմ կարծիքով, սա ամեն իմ կարծիքն է, որ համացանցը տնօրինող համապատասխան կազմակերպությունները երևի թե ելքը կգտնեն, եթե ոչ այս ընտրություններին, գոնե հաջորդ ընտրությունների ժամանակահատվածում, որովհետեւ միգուցե տակը սահմանափակվի, տակը փակվի, չէ՞, միջոցով կարելի է մտածել։ Սա է ելքը իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Նախընտրական քարոզարշավի վերաբերող հոդվածներում ընտրական օրենսգրքում նաև հստակ ամրագրված է այն մարդիկ, ովքեր այժմ որոշակի գործող պաշտոններում են, նաև նրանց լուսաբանման եւ եթեր տրամադրման կարգը։ Նախկինում ինչ ունենք, սովորաբար գործող այս դեպքում падգամավորության տեխնատուները մշտապես կարծես թե առավելապես առավել դիրքում էին գտնվում մյուս տեխնատուների համեմատությամբ։ Այս դեպքում բոլորին կրկին նշվում է հավասար պայմանները եւ նույնիսկ ոչ մի թվում է թե իշխանական լծակ պաշտոնատար անց չի կարող իր դիրքից օգտվել եւ չարաշահել իր պարտականությունները, նաեւ իրավասությունները գերազանցել։ Իրականում համոզված եք, որ այս ամենը մենք կտեսնենք։ Իմ կարծիքով այո, որովհետեւ այնքան էլ բարդ խնդիր չէ, որովհետեւ ինչ է ասում օրենքը, որ քարոշչությամբ ընդամենը պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, այսինքն դա հիմնականում քաղաքացիական եւ համայնքային ծառայողներին է վերաբերվում, որ նրանք չի թույլատրվում իրենց պարտականությունները կատարելու ժամանակահատվածում զբաղվել քարոշչությամբ, այսինքն իրենց ունեցած իրավունքները, այսպես, օգտագործել քարոշչական նպատակներով մարդկանց համոզելու, ուղղելու, փոխելու եւ այլ եւ այլն։ Օրենքը շատ հստակ ասում է, դրանով կարող ես զբաղվել քո աշխատանքից հետո։ Ինչ վերաբերվում է պաշտոնյաներին, նրանց համար կա համապատասխան միջոց գտնվել ժամանակավորապես աշխատանքի դատարի մեջ, այսինքն ազատվել, գտնվել արձակուրդում եւ այլ եւ այլն, այսինքն նրան չի սահմանափակվում օրենքը։ Պարզապես այստեղ խնդիրը նրանում նկայանում, որովհետեւ ազատվելով աշխատանքից, այդ մի ժամանակահատվածի մեջ գտնվելով, նա չի առնչվում այլևս եւ կարող է իր լծակները չօգտագործել, որովհետեւ ընդրաշավի կամ քարոզարշավի համար համապատասխան միջոցներ կիրառեն, գործիքը դառնան, այսպես ավելի ճիշտ։
Բնականաբար այս հանգամանքը ինձ թվում է առավելապես կկարգավորվի, եթե ոչ այս ընտրություններին, ապա առաջիկա ընտրությունների ընթացքում ունենք դիմ ընտրություններ, նախագահական ընտրություններ, եւ եթե նույնիսկ որոշակի բացեր դեռևս կան ընտրական օրենսգրքում, կարծում եմ, որ մինչ այդ կլրացվեն։ Պարոն Բաղրամյան, խոսենք նաեւ անանուն քարոշչության մասին։ Ինչքանով որ տեղյակ եմ, ընտրական օրենսգիրքը կրկին արգելքներ է դնում, որ անանուն քարոշչությունը, որը հայտնի չէ դեռ ունկնում, չի թույլատրում։ Ինչ պատիժներ է նախատեսվում այս դեպքում։ Ընդհանրապես արգելքի մասին պատժամիջոցները կարգավորվում են փաստորեն պատժամիջոցների այլ օրենքների հոդվածներով, այսինքն վարչարության մասին, իրավական այլ արգելքով։ Ձեր գործառույթը ֆիքսելն է երևույթը։ Մենք, այո, ընդամենը բացահայտում ենք, զգուշացնում ենք, եթե չի կարգավորվում խնդիրը, ուրեմն դիմում ենք դատարան, այսինքն դատական, վարչական դատարան արդեն ելնելով, որպես կատարված սխալ, հանցանք, զանցանք, տալիս է դրան համապատասխան ընտածք։ Մենք դրա հետ չենք առաջվում, մենք ընդամենը բացահայտում ենք։ Իսկ ինչքանով է ուղիղ կապը քարոշչական միջոցների և նախընտրական հիմնադրամների։ Նախկինում կարծում եմ, դուք էլ այս գործընթացում երկար տարիներ աշխատած մարդ եք, նկատած կլինեիք, որ շատ հաճախ այն ամենը, ինչ կատարվում էր հեռուստաեթերներում, քարոշչական այլ միջոցներով, նախընտրական հիմնադրամում այդքան էլ չէր արտացոլվում կամ ոչ այդ չափով։ Այժմ կարելի է հստակ վերահսկել։ Իմ կարծիքով, այո, ինչու, որովհետև քարոզարշավի բնույթը իր օգտագործած քարոշչական նյութեր այսօր այնքան նկատելի են, այսինքն ոնց կարելի է ենթադրենք գովազդային պաստառը անտեսել եւ իր ծախսերի մեջ նախընտրական քաղաքացին տեխնատուն չնշի, կամ բուկլետների փոքր տեսակով, թերթերի տեսակով, այսինքն սա այն ժամանակները չէ, որ կարելի է թաքցնել ինչ որ բան։ Եվ վերջի վերջո ես համոզված եմ, որ տեխնազումները մեկը մյուսին հետևելու են իրենց կատարած աշխատանքների առումով, այսինքն թողնել ընդրատարածքային դրական հանձնաժողովի վրա, իմ կարծիքով ճիշտ չէ։ Եվ վերջի վերջո ընդրողը պետք է այս գործընթացին մասնակցի, մենք պետք է ակտիվանանք, միգուցե երկու ամիս է, հոգնում ենք, հոգնեցնող է, բայց կարևոր խնդիր ենք կատարում, լուծում, տեսնելու ենք մեր ապագա պատգամավորներին, այսպես ասած, և դրա համար կարելի իմ գործիքով կոնը երկու ամիս չարչարվել, համատեղ ունենալ նավագույնը, ունենալ լավ արդյունքը։ Այսինքն այս դեպքում որոշակիորեն հետևողի դիրքում կարող են լինել նաև ընտրապայքարում հակառակորդները, այսպես մրցակիցները, այսինքն զսպման և հակակշիռի մեխանիզմը կարող են գործել նաև իրար մեջ։ Բոլոր դեպքերում նախորդ տարիների փորձը մեզ ցույց է տվել, որ երբևիցե չենք ունեցել նման դեպք, որ տեխնազում նախընտրական իր ամբողջ ժամանակահատվածում քարոզարշավի ունենա հիմնադրամ մեկ այլ գումար, ծախսել է մեկ ուրիշը, համապատասխանություններ դեռևս չենք նկատել և չենք ունեցել նման դեպքեր։ Ունեցած հիմնադրամը բավարարել է այնքանով, ծախսվել է այնքանով, որքանով նա նախատեսել է։ Եվ այդ հստակ հայտարարագրերը մշտապես ներկայացվել են և վերահսկվում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Ուրեմն սահմանված են դրա համար ժամկետներ, քանի որ քարոզարշավը արդեն սկսված է, առաջի հաշվետվությունը իրենց կատարած ծախսերի մասին ներկայացնում են ապրիլի 17-ին, հետո 27-ին, 10 օրվա տարբերությամբ և ընտրություններից, եթե չեմ սխալվում, 5 օր հետո, վերջնական արդեն ամփոփ հաշվետվությունը կատարած իրենց հիմնադրամի հետ կապված փոփոխությունների ծախսերի և գումարների մասին։ Ասեմ, որ նման հաշվետվությունների ընթացք նախատեսվում է նաև հեռուստատեսությունների համար, որը վերահսկվում է հեռուստատեսության ռադիոյի ազգային հանձնաժողովի կողմից, կրկին մոնիթորինգի իրականացում, որպես հավասար պայմանների ապահովում, ներկայացվում է ապրիլի 15-ին, 25-ին և մայիսի 5-ին, այսինքն կրկին 10 օր պարբերականությամբ։ Թվում է, թե արված է ամենը, որպեսզի որևէ խախտում տեղ չգտնի, իսկ խախտումը գրանցելու դեպքում էլ այն շատ արագ կանխվի։ Մնում է, որ մարդիկ ավելի լրջորեն, ողջամտորեն մոտենան գործընթացին և կարծում եմ, այս դեպքում կարող ենք մենք ակնկալել, որ կունենանք թափանցիկ և արդար ընտրություններ։ Եթե հավանաբար ես արդեն զգացի, որ ընդրական օրենսգիրքը բավականին նախ ուսումնասիրել եք, շատ ուրախ եմ, գիտեք ինչ, ընդրական օրենսգիրքը գրեթե չի բաց թողել հոդվածներում այնպիսի նույնիսկ բառեր, տարեր, շեշտադրված, հանգավորված, այսինքն ցանկացած միտք կարելի էր նախկին օրենսգիրքների նկատմամբ
հոտվածը կարել էր մեկնաբանել, ցանկացածը մի ձևով էր ասում, մեկնաբանում, հասկանում, բայց այստեղ այնքան է պարզեցված եւ մանրամասնորեն է մատուցված, որ կարծում եմ, որ սրանից ավել կամ լավ օրենս գիրք ունենալը ինչ որ բան չի փոխվի։ Պարզապես պետք է կարդալ, ընդերցել, հասկանալ եւ կադարել։ Սա է խնդիրը։ Այլապես մենք օրենքը կարդում ենք եւ ամիջապես մտածում ենք, թե օրենքում ինչ բաց թողումներ կան։ Բայց վերջի վերջո կարելի է ընդամենը կարդալ եւ կադարել դա։ Պետք չի մտածել, թե ինչպես կարելի է դա շրջանցել։ Ես կուզենայի անպայման անդրադառնալ նորություն համարվող այս խնդրին, որը որ շատ նախկինում եղել է, նորից ընդրությունների պրոցեսում ընթացքում փաստորեն անձնագրերում կատարվում են համապատասխան նշումներ։ Անհետացող լուրջույթ թանակ, այսպես ասենք, դրոշմում է անձնագրի 32-րդ էջում։ Այսինքն քաղաքացին երկրորդ անգամ ընտրելու իրավունքը բացառվում է արդեն։ Եթե նախորդ ընտրություններին օգտագործվեցին դրոշմակնիկները եւ դրանք չէին ցնդում, չկա որ տեղակայում Վենետիկի անձնաժողովը հանդես եկա, որ դա մարդու իրավունքների խախտում է եւ այս դեպքում այս ցնդող դրոշմակնիկները, որը առավելագույն 12 ժամ պահպանվում է, փաստորեն դրանից հետո անհետանում է։ Սա մի կարևոր խնդիր է եւ երկրորդը՝ տեղամասային ռայոն անձնաժողովի անդամները շատ եմ կարևորում, որ որպեսզի նախինենք պատասխանատվությունը իրենց բարձրանա։ Յուրաքանչյուր հանձնաժողովի անդամ ունենալու է անհատական կնիք, այսինքն ընտրությունից առաջ փաստորեն երեգոյան վիճակահանությամբ որոշում է դրանք համարակալված կնիքներ են փոքրիկ։ Յուրաքանչյուր հանձնաժողովի անդամ ունենալու է իր համարակալված կնիքը եւ այն պրոցեսը, որ նախատեսվում է հաջորդ օր ընտրության առավոտ շուտ ժամին, ժամը 7-ին, նորից վիճակահանությամբ որոշում է հանձնաժողովի անդամի երկժամյա պարտականությունների ցանկը, այսպես ասած, այն հանձնաժողովի անդամը, որը զբաղեցնելու է տեղամասային գործընթացին ցուցակների հետ է առնչվելու, այլևս ինքը չի ստորագրելու, քաղաքացին ստորագրում է, ինքը իր ունեցած անհատական կնիքով ստորագրությունը կողքի սյունագում վավերացնում է։ Դա էլ պարզ է ինչի համար է օրարված, նախկինում ստորագրությունները հնարավոր չէր պարզել, թե ում է պատկանում հանձնաժողովի անդամներից։ Շատ դեպքերում հանձնաժողովի անդամի հետ առնչվող արդեն իրավապահ մարմինների հետ առնչվելու դեպքում շատ շատերը հրաժարվել էին, որ դա իր ստորագրությունը չէ հանձնաժողովի անդամի։ Դա վերաբերում է բացակա անդամի փոխարեն քվեարկություն կատարելու մահացածի մյուս։ Այսինքն, եթե դու կնիկում ես մասնակցի դիմաց քո կնիկով, դրա համար արդեն պատասխանատվություն ես կրում։ Սա շատ կարևոր բան է։ Այսինքն, բացառման ձևերից մեկն է, որ խախտում է տեղի չունենալ, որ ընտրական օրենսգիրքը փորձվել է հաստնել կատարյալին։ Այո, ընդամենը դա պետք է կատարել, ուրիշ ոչինչ։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար, պարզաբանման համար։ Իսկ ես հիշեցնեմ հեռուստադիտողներին, որ եթերում իրականում ծրագիրն էր, իմ զրուցակիցը թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Բաղրամյանն էր։ Եթե ընտրական օրենսգրքի հետ կապված ունեք որոշակի հարցեր, ապա փնտրեք մեզ 3w.tsai.am կայքում, գտեք իրականում ծրագիրը եւ իրական պատասխաններ կստանաք, քանզի այս ծրագրի ընթացքում իրական դեմքեր, իրական փաստեր եւ իրական տեղեկություններ են։ Կհանդիպենք ցայգի եթերում։